Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես զրուցելու եմ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին։ Պարոն Գրիգորյանի հետ մենք բազմաթիվ անգամ զրուցել ենք այն օրերին, երբ որ ինքը դեռևս պաշտոն չուներ, մերժիր Սերժին նախաձեռնությունն էր ղեկավարում, եւ ընդհանրապես քաղաքագետ էր։ Բարի ձեզ, պարոն Գրիգորյան, ձեր պաշտոնում առաջի անգամ որ հարցազրույց պիտի ունենամ, եւ միանգամից ուզում էի հարցնել ռուսների հետ հարաբերությունները ո՞նց են, որտեվ տեսնում եմ, որ հաճախ եք հանդիպում Պատրուշևի հետ, ձեր գործընկերոջ հետ, Մոսկվա եք այցելել, եւ ընդհանրապես նախկին ԱՊՀ տարածքի երկրներ, մեր գործընկերներ, որտեվ Հայաստանում կա անկալում, որ ռուսները միջև հիմա էլ ոնց որ թե ուրախ չեն, էլի որ մերժել ենք Սերժին եւ հիմա Փաշինյանի թիմն է, այսպես ասեմ, Հայաստանում վարչապետ։ Ինչ կարող եք ասել ներսից, խնդրեմ։ Ռուսաստանի հետ հարաբերությունները շատ դինամիկ զարգանում են։ Իմ մասով, օրինակ, ես արդեն 3 հանդիպում եմ ունեցել Պատրուշևի հետ, եւ առաջին հանդիպումը եղել է Աստանայում, որ կարելի ասել ավելի շատ ծանոթանալու հնարավորություն էր։ Մյուս 2 հանդիպումները արդեն եղել են Մոսկվայում, եւ հիմնականում աշխատանքային հանդիպումներ են եղել։ Ի դեպ, վերջին հանդիպման ժամանակ Մոսկվայում նաեւ ստորագրել ենք աշխատանքային պլանը Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի եւ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի միջև, եւ մոտակա 2 տարին շատ ակտիվ աշխատելու ենք, կա բազմաթիվ հնարավորություններ տարբեր ուղություններով էլ աշխատելու։ Կարող եմ ասել, որ մեդիայում գտնվող են տպավորությունները, որ Ռուսաստանի հետ կան խնդիրներ, այդպիսի ինչի իրականում։ Ավելին ասեմ, եթե նկատել եք, վարչապետը եւ Ռուսաստանի նախագահ հաճախ հանդիպումներ են ունենում, այսօր էլ հանդիպում են ունենալու, եւ այս մակարդակում բոլոր կարեւոր հարցերը հայ-ռուսական քննարկվում է, եւ հնարավորություն կա նաեւ այլ մակարդակներում էլ քննարկելու։ Կարող եմ ասել, դինամիկ զարգանում է հայ-ռուսական հարաբերությունները։ Ամենակարևոր բաներից մեկը, որ մենք անկեղծ խոսում ենք մեր հարաբերություններում գոյություն ունեցող խնդիրների մասին Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ նշանակ, եւ սա մեծ հնարավորություն է, որպեսզի այդ հարաբերությունները կառուցվեն այնպիսի հիմքերի վրա, որտեղ ազնվություն կա, որտեղ խնդիրների մասին խոսում են, եւ այդ խնդիրները լուծումներ են ստանում, եւ այդ խնդիրները լուծումներ ստանալով մեր հարաբերությունները զարգանում։ Ես կարծում եմ, որ կարելի է տարբեր կողմերից տեսնել նույնիսկ հարաբերությունների փոփոխություն ու նոր մակարդակը, շփումների առավել ակտիվությունը բարձր մակարդակում եւ այլ մակարդակներում, եւ նաեւ օրինակ հետաքրքիր ցուցիչ կարող ենք դիտարկել վերջերս Ռուսաստանի դեսպանի Հ1-ում տված հարցազրույցը։ Բնականաբար, երբ որ մենք ասում ենք հայ-ռուսական հարաբերությունները փոխվում են դրական առումով, սա եւս մի ցուցիչ է, բայց կան բազմաթիվ այլ ցուցիչներ, որոնք խոսում են այդ հարաբերությունների զարգացման մասին։ Դուք խնդիրների մասին խոսեցիք, ի՞նչ խնդիրներ։ Իրոք կան անհաղթարելի դժվար խնդիրներ հայ-ռուսական հարաբերությունը, թե դրանք ընթացիկ խնդիրներ։ Անհաղթարելի չկան։ Չկան հաղթարելի խնդիրներ։ Կան խնդիրներ, որոնք պետք է քննարկենք, հա, ընթացիկ խնդիրներ են ցակում եւ լուծումներ ստանան։ Իսպանիա օրինակ քննարկողներից մեկը գազի խնդիրն է, որը բանակցվում է, եւ ես համոզված եմ, մենք շատ դրական արդյունք կունենանք, եւ մնացած հարցերին էլ վերաբերվող հայ-ռուսական հարաբերությունը օրակարգում չկա մեկ նորմալ կամ դաշնակցային որևէ հարաբերությունները չեն կարող խնդիրներ չունենալ, բայց կարևորը այդ խնդիրները քննարկել եւ գտնել լուծումներ։ Շատ էր խոսվում, ես էլ եմ շատ գրել, լսել, նաեւ դիվանագետներից, որ առաջին շփումները ռուսների հետ բավականին դժվար են եղել, ռուսները միջև վերջը դժվար են ընկալել կամ ընդունել, որ թե ինչ տեղի ունեցավ Հայաստանում, ավելին, որ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաները Հայաստանից ռուսների առաջ դրել են թղթածրարներ ցույց տալու համար, որ Հայաստանում իշխանության է եկել մի թիմ, որը անընդունելի է Ռուսաստանի համար։ Այս ամեն ինչի ֆոնին մենք կարող ենք ասել, որ մայիսից միջև ապրիլի հեղափոխությունից մինչև այսօր մենք անցել ենք ռուսների հետ դժվար ճանապարհ, բայց այդ ճանապարհը հաղթահարվել է, այն ինչ որ խոչընդոտներ եղել են, եթե նույնիսկ արհեստական են, դրանք արդեն հաղթահարված են, եւ ռուսների համար արդեն պարզ է, որ պիտի աշխատեն ձեր թիմի հետ։ Ես ոչ թե դա կկոչեի դժվար ճանապարհ, այլ կառուցողական ճանապարհ, որովհետև հենց սկզբից էլ, ապրիլից սկսած էլ,
մենք ամեն ինչ արել ենք, որ այդ հարաբերությունները կառուցողական լինի, եւ հենց կառուցողական հարաբերությունների տրամաբանության շրջանակներում էլ մենք դրսեւորել ենք մեր քաղաքական վարքագիծը եւ քաղաքականություն ենք վարել։ Իսկ կարող եմ ասել, որ ագի մեծ դրական արդյունքներ ունենք, այն խնդիրները, որոնք եղել են, կամ այն կասկածները, որոնք եղել են, մեծ հաշվով հարատվել են, չկան լուրջ խնդիրներ մեր հարաբերություններում, կան ընթացիկ գոյություն ունեցող հարաբերություններում շտկման անհրաժեշտություն ունեցող հարցեր, որոնք շտկվելու են եւ առաջ են գնում, բայց մեծ հաշվով չկա տագնապ հարաբերությունների տեսանկյունից, որ ասենք, այսինչ խնդիրը կամ տագնապը կա, չկա այդպես բան։ Հանրապետականները, նախկին իշխանությունը, շատ մտահոգ են, նրանք մտահոգ են Արցախի խնդրով, նրանք մտահոգ էին տարբեր, չգիտեմ, սերական կողմնորոշումների ունեցող խնդրով, եկեղեցու խնդրով, շատ խնդիրներով նրանք մտահոգ են։ Ինձ առաջին հերթին մտահոգում է իրավամբ Արցախի հետ կապված հարցը, որտեվ շատ է գրվում, բայց որևէ կոնկրետ փաստ չի բերում, որ սպառնալիք կա առաջիկայում Արցախի հետ կապված։ Ինչ կարող եք ասել այս թեմայով։ Սա մի բաժակ ջրում փոթորիկ է, թե նայեք, Արցախի հետ կապված մի քանի կարևոր հանգամանքներ կա, որ պետքա հաշվի առնենք։ Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունը որևէ բանակցություններ Արցախի հարցում չի տարել, որի մասին հանրությունը չգիտի։ Չի եղել որևէ մութ սենյակում կամ դռնփակ սենյակում որևէ պայմանավորվածություն։ Այնինչ բանակցվել է, այնինչի մասին վարչապետը եւ իշխանության տարբեր ներկայացուցիչները տարբեր քննարկումներ են ունեցել, բոլորը հանրության ներկայացած է։ Մենք ելնում ենք ժողովրդավարական այն սկզբունքներից, որոնք մենք հրճակել ենք եւ մտադիր ենք, որպես այս երկրում կառուցենք ժողովրդավարություն, եւ ժողովրդավարություն նաև նշանակում է իշխանության պատասխանատվության հանրության հանդեպ, իսկ այդ պատասխանատվությունը նաև նշանակում է հանրությանը տեղյակ պահել։ Ես հասկանում եմ, որ որոշ մարդիկ դեռ մնացել են, այսպես ասած, հին կաղապարների մեջ եւ փորձում են այդ հին կաղապարների տրամաբանության շրջանակները մեզ մեղադրանքներ ներկայացնել, բայց այդպեսի բան չկա։ Արցախի հարցում որևէ պայմանավորվածություն կամ որևէ բանակցություն չի եղել, որը հանրությանը չի ներկայացել։ Սա շատ կարող է։ Դե Պավելին ասեմ, ժամկետը քիչ էլ է, 7-8 ամիս է այս իշխանությունը, բայց այս իշխանությունը Ղարաբաղի հարցով Մինսկի խմբի համանախագահների շնորհակներում առաջին դեմքերի մակարդակով որևէ բանակցություն չի բարել։ Բացի Դուշանբեի եւ Սանկտպետերբուրգի կարճ բանակցություններից, հա, որի մասին հանրությունը տեղյակ է։ Այսինքն, ինչ կատարվում է, շատ կարևոր է, որ մենք ամեն ինչ հանրությանը ներկայացնում ենք, եւ այս առումով կարող ենք այս էջը շատ հստակ փակել, հա, եթե կլինի ինչ-որ բան։ Անվտանգության մասով մենք շատ ակտիվ աշխատում ենք, որպեսզի Հայաստանի անվտանգությունը շատ բարձր մակարդակի վրա պահենք։ Դրա համար կան բարենպաստ պայմաններ, իսկապես հանրության վստահությունը պետական ինստիտուտների հանդեպ ուժեղացնում է կամ բարձրացնում է այդ ինստիտուտների արդյունավետությունը։ Կոռուպցիայի դեմ պայքարը մեզ հնարավորություն է տվել ոչ միայն բարձրացնել արդյունավետությունը, այլ պետությանը հետ վերադարձված գումարների մի մասը նաև ներդրում կատարել մեր անվտանգության մեջ, որը շատ ակտիվ կատարվում է։ Այս պահին եւ սպառազինության եւ տարբեր ուղություններով բանակցություններ են վարվում, որոշ մասով արդեն առաջընթաց ունենք, հաջողություններ ունենք, որի մասին մանրամասը հետագայում պաշտպանության նախարարությունը կներկայացնի, բայց ես կարող եմ ասել, որ անվտանգության մասով բարձր մակարդակով մենք բոլոր հարցերը քննարկում ենք եւ փորձում ենք լուծումներ տանք, եթե վերջերս անցած շաբաթ, հա, մենք ունեցել ենք նաև անվտանգության խորհրդի նիստ ուրբաթորը, որը տևել է մոտ 9 ժամ։ 9 ժամանակ անվտանգության խորհրդի նիստ ենք ունեցել եւ Հայաստանի անվտանգությանը վերաբերող գրեթե բոլոր հարցերը քննարկել ենք։ Հարցերի մի մասին բնականաբար տեղում լուծումներ են տվել, որոշումներ են կայացել, լուծումներ են տվել, մնացած մասով էլ լուծումների ճանապարհին ենք։ Այսինքն անվտանգության մասով չկա թաքցնելու որևէ բան։ Մենք բանակցությունների մասով ամեն ինչ ներկայացնում ենք, անվտանգության մասով էլ, ինչքանով որ տվյալ ոլորտում, այսպես ասած, արդյունավետ է ամբողջովին ներկայացնել, իսկ անվտանգության տրամաբանության շրջանակներում մաքսիմալ պատասխանատու վարքագից հանրության հանդեպ։ Մենք կարող ենք ասել, որ
այն հայտարարությունը, որ արվեց դաշնակցության ղեկավարի կողմից, որ 6 ամիսը իր տեղեկությամբ զենք չի մտել, դա չի համապատասխանում իրականությանը։ Դա չի համապատասխանում իրականությանը, ես սրա մասին նաև հնարավորություն եմ ունեցել այլ անգամներ խոսել, Հայաստանում սպառազինություն մտնում է։ Շատ լավ։ Ես չեմ կարող չհարցնել, որտեղ եթե այս հարցը ձեզ չտամ, իմ գործընկերները լրագրողներ ինձ կքննադատեն, Արցախի իշխանությունների եւ Հայաստանի իշխանությունների միջև չասեմ հակասություններ, որտեղ նորմալ է, եթե նույնիսկ լինեն հակասություններ, որտեղ երկու ապրող օրգանիզմների միջև են միշտ էլի հակասությունները լինում եւ համագործակցությունը, ակնհայտ է, որ կային հակասություններ։ Կարող ենք ասել, որ այսօր այդ հակասությունները չկան։ Դուք մեկնեցիք Արցախ, Նիկոլ Փաշինյանը բավականին կոշտ բառապաշար օգտագործեց Ղարաբաղի, Արցախի Հանրապետության իշխանությունների հասցեին, հետո դուք մեկնեցիք Արցախ, էլի չբացելով հասկանալի է, որ չեք կարող շատ բան ասել։ Մենք կարող ենք ասել, որ դա արդեն անցած է այդ էտապը եւ չկա այն թյուրըմբռնում այն անհասկացողությունը։ Կարող եմ ասել, որ այս պահին եւ Ստեփան Անկերտի եւ Երևանի իշխանությունները շատ ակտիվ համագործակցում են, աշխատում են շատ բարձր մակարդակով, և խնդիրները, որոնք գոյություն են ունեցել, դրանք բոլորը կարելի ասել արդեն անցյալում են, և ես համոզված եմ, որ ապագայում մենք որևէ խնդիր չենք ունենալու և շատ արդյունավետ աշխատելու ենք, գնալու ենք բարեփոխումների ճանապարհով և ունենալու ենք շատ տեսանելի արդյունքներ։ Այստեղ մենք կարող ենք ասել, որ Արցախի իշխանությունների վրա որոշակի, այսպես ասեմ, հա ճնշումներ չասեմ, բայց որոշակի ազդեցություն են թողել Հայաստանի նախկին իշխանությունները։ Թե դա իներցիայի արդյունք էր, քանի որ Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, Արցախում տեղի չունեցավ եւ սա էր պատճառը, որ թյուրըմբռնումների։ Նայեք, քանի որ օրգանապես Երևանի եւ Ստեփան Անկերտի կառավարման համակարգերը շատ սերտորեն փոխկապակցած են իրար հետ, երբ որ Հայաստանում լայնածավալ հեղափոխական փոփոխություններ տեղի ունեցան, դրանք սկսեցին ազդել նաև Արցախի վրա, իհարկե այն ծավալով ինչը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության տարածքում, հա, տեղի չունեցել Արցախում, բայց ես համոզված եմ, որ այս պահին Արցախը գնում է նաև բարեփոխումների ճանապարհով, մենք ունենք և 19-ին թիմ ընտրություններ Արցախում և 20-ին արդեն նախագահական ընտրություններ, և դրանք կֆիքսեն այն բաները, որոնք հեղափոխության ճանապարհով են այստեղ տեղի ունեցել, և ֆիքսել դեկտեմբերի 9-ին ընտրություններով, համոզված եմ, որ այնտեղ հենց ազատ արդար ընտրությունների միջոցով կֆիքսի բոլոր փոփոխությունները, այսինքն ժողովրդի կամքին համապատասխան իշխանություն կձևավորվի, և մենք հնարավորություն կունենանք, որ այն ամեն ինչ տեղի ունեցել Հայաստանում, սկզբից հեղափոխության այնուհետև ընտրությունների ճանապարհ, այնտեղ տեղի ունենա հենց ընտրությունների ճանապարհ։ Շատ լավ, էվոլյուցիոն ճանապարհով, հասկանալի է։ Ձեզ քննադատողները իշխանությունների անընդհատ օրինակ են բերում ՀԱՊԿ-ի նախագահությունում մեր պաշտոնի կորցնելը, թեև մենք չենք կորցրել դեռևս, բայց կարծեք թե այդ ճանապարհի վրա են։ Ինչ կպատասխանեք նրանց։ ՀԱՊԿ-ի շրջանակներում դեռ բանակցությունները շարունակվում են, արդյունքների մասին դեռ վաղ է խոսելը, բայց ես չեմ կարծում, որ մենք մեծ կորուստներ ենք ունեցել Հայաստանի ներքաղաքական փոփոխությունները որոշակի չափով նաև ազդել են դրա վրա, որովհետև Յուրի Խաչատրովը կապված էր մարտի 1-ի գործի հետ եւ անհրաժեշտ էր, որ ներքին են փոփոխությունները, որ սկսել են, դրամաբանական շարունակություն ունենա։ Համոզված եմ, որ այս հարցը այնպիսի լուծում կստանա, որը բխում է նաև Հայաստանի Հանրապետության շահերից, եւ մենք այստեղ չենք ունենա մեծ կորուստներ։ Շատ կարեւոր է, որ մենք նաև ՀԱՊԿ-ի շրջանակներում, այն ինչ ասում են, որ ժողովրդավարական գործընթացները, մեր խնդիրները մեր գործընկերների հետ քննարկել, ասել, որ մենք տեսնում ենք այսպիսի խնդիրներ, դրանք նաև տեղափոխում ենք մեր գործընկերների դաշտ, եւ նաև այս գործընթացը հնարավորություն է ստեղծել նաև խոսել խնդիրների մասին, եւ մենք խոսելով, փորձելով լուծումներ քննել։ Դեպ ես հաճախ եմ սա ասում, որ մենք ոչ միայն խոսում ենք խնդիրների մասին, այլ փորձում ենք արդեն լուծումներով էլ հանդես գալ, որտեղ հաճախ գնալ միայն խնդիրների մասին խոսել, դա բավարար չի, անհրաժեշտ է նաև խոսել լուծումների մասին, և մենք գնում ենք նաև այդ ճանապարհ, որպեսզի մենք լուծումներ առաջարկենք, տեսնենք, թե ինչպիսի լուծումներ կար մեր հարաբերություններում, որպեսզի այն խնդիրները, որոնք գոյություն ունեն, կարողանանք լուծումներ տալ։
հաճախ է նշվում, որ Խաչատուրի անունը տվեցիք, դրա համար ես այս հարցն եմ ուզում տալ, ես չէի նախատեսել այս տեսի հարց տալ, Հայաստանում շատ է քննարկվում, որ Ռոբերտ Քոչյանի դեմ սկսված այս գործընթացը մարտի 1-ի հետ կապված, դա մի գին է, որ մենք վճարում ենք հայ-ռուսական հարաբերությունների դիմաց եւ չարժի, որ այդ գինը վճարենք։ Ինչ կարող եք պատասխանել նման մտահոգություն ունեցող մարդկանց, ավելի պարզ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը վրեժ է լուծում Ռոբերտ Քոչարանից եւ դրա դիմաց տուժում է հայ-ռուսական հարաբերությունները, որովհետեւ ռուսները Քոչարանի հետ լավ են։ Քիմիա կա, հա, այսպես ինչպես Քոչարանն ինքներ ասում է եւ Պուտինի միջեւ։ Նախ այս գործընթացը որևէցի անձի դեմ չի, սա համակարգային բարեփոխումներ են, հեղափոխության արդյունքում սկսած բարեփոխումներ են, նաեւ արդարադատության հաստատում է, որը որևէցի կոնկրետ մեկ անձի հետ կապ չունի։ Սա արդարադատության համակարգի կայացման process է եւ ես համոզված եմ, որ մեր արդարադատության համակարգը հետհեղափոխական Հայաստանում հենց այս թեստը կանցնի, հա, իսկապես արդարադատություն կհաստատի եւ մենք դրա ճանապարհին ենք։ Ինչ վերաբերում է հայ-ռուսական հարաբերություններին, ապա հայ-ռուսական հարաբերությունները այնպիսի բարձր մակարդակի են եւ հայ-ռուսական հարաբերությունները այնպիսի բազմաշերտ են, որ որևէցե մեկ անձ չի կարող դրա վրա լուրջ ազդեցություն ունենալ։ Բնականաբար կարող է ինչ-որ մարդը որոշակի կոմպոնենտով ազդեցություն ունենալ, բայց մենք եմ ասում, հայ-ռուսական հարաբերությունը բազմաշերտ են, բազմաբովանդակ են եւ որևէցե մեկ անձ, որը չի կարող լուրջ ազդեցություն ունենալ այդ հարաբերությունների վրա, մենք որևէցե գին չենք վճարում մեր երկրում արդարադատություն իրականացնելու համար։ Միակ գինը, որ վճարում ենք, դա արդարադատություն ունենալն է։ Բարի, հեղափոխությունից հետո ինչպես է փոխվել Հայաստանի անվտանգության միջավայրը։ Ինչու եմ ես հարց տալի, որտեղ Հայաստանում մտահոգ քաղաքական ուժերը, հանրապետական կուսակցությունը հատկապես անընդհատ տագնապ է հնչեցնում, որ ինչ որ ասում են, ինչ որ բանա տեղի ունենում Հայաստանի շուրջ, այսպես բյուրեղացված չեն ներկայացում, փաստեր չեն բերում։ Ես ունեի ձեզ գոյություն ունի, դրա համար էլ չեն կարողանում ներկայացնել։ Անվտանգության միջավայրը կարող եմ ասել ինչպես է փոխվել, հա։ Ընդհանրապես հեղափոխությունը շատ դրական ազդեցություն է ունեցել Հայաստանի կառավարման վրա, այսինքն Հայաստանի նախ հեղափոխությունը կանգնեցրեց Հայաստանում ավտորիտար ռեժիմի հաստատումը, երկիրը դրեց ժողովրդավարական ճանապարհի վրա եւ դեկտեմբերի 9-ի ընտրությունները ֆիքսեցին ժողովրդավարական ճանապարհը, սա շատ կարեւոր է։ Հայաստանը կարող է մարտիկ լինեն, որ դժգոհ են այդ ընտրությունների արդյունքներից, բայց չկա մարդիկ, ովքեր դժգոհ են լեգիտիմությունից, չկա այս ընտրությունների լեգիտիմությունը հարցականի տակ դնող քաղաքական ուժ կամ քաղաքական խումբ։ Սա ամենակարևոր բանն է, որ Հայաստանի հանրապետության ու երրորդ հանրապետության պատմության մեջ տեղի ունեցած կարևոր իրադարձություններից մեկն է։ Եվ ես համոզված եմ, որ հենց այս ընտրած ճանապարհը մեծ ազդեցություն է ունենալու նաև անվտանգության համակարգի վրա, որովհետև ավտորիտարիզմ են կոռուպցիոն համակարգը, որը գոյություն ուներ, փշրվել է եւ կամաց-կամաց են փոքր են մասնիկները մութ տեղերում, որտեղ մնացել են, բոլորի հետևից ուժային, ու իրավապահ մարմինները գնում են, եւ ես համոզված եմ, որ մենք կոռուպցիոն համակարգը քանդելով նաեւ բարձրացրել ենք մեր անվտանգությունը, ինչպես նշեցի, նաեւ այդ պետությանը հետ բերվող գումարների մեծ մասը, մի մասը նաեւ ներդնում ենք անվտանգությունը ամրապնդելու վրա։ Շատ կարևոր կոմպոնենտ է մեր անվտանգության համար, որ ուժային կառույցների հանդեպ վստահությունը բարձրացել է եւ բանակի հանդեպ, եւ ազգային անվտանգության ծառայության, եւ ոստիկանության հանդեպ հանրությունը մեծ վստահություն ունի։ Ավելին, վարչապետի հանդեպ կա շատ բարձր վստահություն, եւ սա հանրությունը մոբիլիզացնելու շատ կարևոր ռեսուրս է։ Հիշում եք ազգային ժողովի մոտ, երբ որ վարչապետը կոչ արեց հոկտեմբերի 2-ին, երկու ժամվա ընթացքում հանրությունը մոբիլիզացվեց եւ ժամանեց Բաղրամյան փողոց։ Ես համոզված եմ, եթե երկրի համար մարտահրավեր լինի, ապա վարչապետի կոչով ամբողջ հանրությունը, նույնիսկ ամբողջ
Արտակ հենց արտակինի ի նկատի ունեմ, որովհետև այս պահին ներքին մարտահրավերները կարելի ասած ընտրություններով փակված են, հա։ Եթե արտակին մարտահրավեր ունենանք, հանրությունը շատ արագ կմոբիլիզացի, որը մեր անվտանգության մի մասնիկն է։ Եվ այս առումով նաև երկարաժամկետ ներդրումներ կատարելու մեր անվտանգության համակարգում ես համոզված եմ, որ մենք բարձրացնում ենք Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, ինչպես նաև շատ կարևոր հանգամանքներից մեկը Դուշանբեում պայմանավորվածության արդյունքում գոնե վերջին տարիների, հա, 10 տարուց ավել առաջին անգամ երկար ժամանակ սահմանին, հա, հնարավորինս անդորը բարձր մակարդակ է։ Իհարկե դեռ կան միջադեպեր, մենք չենք ասում, որ ընդհանրապես չկա, բայց ամենակարևորից մեկը հանդարտություն կա սահմանին։ Իդեպ հենց դա են օրինակ վերում, ասում են, այս ինչ բանա, որ ադրբեջանցիները սխի են, լրա, տակը մի բան կա, այ տեսեք, ավանաբար ակնկալիքներ ունեն, որ Նիկոլ Փաշինյանը Ղարաբաղցի չի, Ղարաբաղի պատերազմին մասնակից չի, Ղարաբաղյան ճանապարհ չի անցել, ինչպես Քոչարյանն ու Սերժնեին անցել, այ դրա համար կարող է ինքը զիջումների գնալ, դրա համար Ալիևն ու ադրբեջանցիները չեն կրակում։ Ես շատ պարզունակ եմ ներկայացնում, բայց սկզբունքները բոլորը հայտարվել են, մեկ էլ եմ ասում, այս իշխանությունը չի վարելու որևէ բանակցություն, որի մասին հանրությունը տեղյակ չի։ Մանդատ մենք ստացել ենք իշխանության համար, բայց այդ մանդատը մենք չենք օգտագործելու, ինչ ուզենանք անենք։ Մեզ համար ամեն անգամ մանդատ է պետք լինելու կարևոր որոշումները իրացնելու համար, եւ եթե մենք ինչ որ հարցում բանակցելու լինենք, մենք հանրությունից մանդատ ենք հայցելու։ Վարչապետ օգոստոսի 17-ին իր հրապարակային ելույթում, հա, հանրահավաքի ժամանակ էլ է ասել, եւ պարբերաբար դրա մասին խոսում են։ Ես ուզում եմ սա շատ կարևոր է ֆիքսենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը որևէ բանակցություններ չի վարելու։ Ավելին ասեմ, հաճախ ասում են, որ կարող է մեր հանդեպ ճնշումներ լինեն։ Շատ մի հատ կարևոր բան ասեմ, մեզնից յուրաքանչյուրը, երբ որ մտնում է որևէ սենյակ բանակցություններ վարելու, մենք մտնում ենք այդ սենյակ որպես ժողովրդից մանդատ ստացած քաղաքական գործիչներ, եւ այդ մանդատը մեզ համար, այսպես ասած, դուխով սենյակ մտնելու եւ շատ դուխով բանակցություններ վարելու հնարավորությունը, եւ մենք միայն այդ ձևով ենք սենյակ մտնում։ Մենք չենք, մեզնից որևէ մեկը չի մտնի մի սենյակ, հա, կամ էլ եթե մտնի, շատ բարձր մակարդակի է պահելու հանրության ստացած մանդատը։ Ես օրինակ, երբ որ մտնում եմ սենյակ, այնտեղ ես ոչ թե գնում եմ Արմեն Գրիգորյան, հա, նաեւ հասկանալով, որ անվտանգության խորհրդի քարտուղար եմ Արմեն Գրիգորյան, բայց ես այնտեղ գնում եմ նաեւ ժողովրդից մանդատ ստացած քաղաքական գործիչ եմ։ Դուխով եք գնում։ Եվ այդ մանդատը ես միշտ շատ բարձր եմ պահում։ Ես երբեք թույլ չեմ տա, որ որևէ մի բան բանակցեմ, որին ես կմտածեմ հանրությունը չի ընդունի կամ կհամարի սա սխալ քայլ հանրության հանդեպ, հա։ Ու ցանկացած քաղաքական գործիչ մեր թիմում համոզված եղեք, որ այդպես է մտնում ցանկացած բանակցային սենյակ։ Եվ վերջում կարճ խնդրում եմ, եթե կարելի է ներկայացրեք անվտանգության խորհուրդը ինչպես է աշխատում։ Հանրությունը գիտի, որ սա մի կառույց է, որում ընդգրկված են վարչապետը, փոխվարչապետները, բանակ, անվտանգություն, ոստիկանություն, եւ դուք որպես քարտուղար, ինքը որպես կառույց ո՞նց է աշխատում։ Նայեք, բնականաբար նոր համանդրական փոփոխությունների արդյունքում անվտանգության խորհուրդը դարձել է համանդրական մարմին, եւ պաշտպանական ամբողջ պաշտպանական քաղաքականությունը հենց անվտանգության խորհուրդն է ձևավորում։ Ինչպես նշեցի, անցած շաբաթ տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ, որը 9 ժամ է տևել, եւ կարծում եմ, որ հենց այս ժամանակը ագին բան է խոսում, որ մեծ ուշադրություն է դարձվում եւ վարչապետի կողմից, եւ անվտանգության խորհրդի անդամների կողմից, որպեսզի հասնային վերաբերվող անվտանգության կարևոր հարցերը մենք ժամանակ գտնենք, քննարկենք եւ լուծումներ տանք այդ հարցերին, այսինքն մի ժամով կամ երկու ժամով չենք հավաքել պարզապես։ Եվ ես համոզված եմ, որ անվտանգության խորհրդի կայացման ճանապարհին հենց այս նիստը շատ կարևոր դերակատարություն է ունեցել, ու նաեւ կոլեկտիվ պատասխանատվության տեսանկյունից Հայաստանը, քանի որ ժողովրդավարական ճանապարհ բարի անցնում, սա շատ կարևոր քայլ է, որ պատասխանատվություն եւ որոշումները նաեւ կոլեկտիվ կայացվեն եւ դրա քննարկումներ լինի անվտանգության վերաբերող հարցերի շուրջ։ Եվ ես համոզված եմ, որ մենք երկարաժամկետ այս ինստիտուտը կկայացնենք որպես շատ կարևոր եւ առանցքային դեր Հայաստանի Հանրապետության անվտանգության
ապահովման գործում, որովհետև եւ պաշտպանության նախարարություն եւ ԱԱՀ-ն եւ ոստիկանությունն ամեն մի կառույց իր կարեւոր դերն ունի, բայց երբեմն անհրաժեշտ են հարթակ, որտեղ բոլորը հավաքվում են, ամեն մեկը իր մասով նայում է հարցին, անվտանգության հարցերին, հա, եւ համապարփակ լուծումներ են փնտրում, սա շատ կարևոր է եւ անվտանգության խորհուրդը շատ կարևոր դեր ունի այստեղ։ Մենք կարող ենք նաեւ ասել, որ արդեն ժողովրդավարությունն է նաեւ ընկալվում որպես անվտանգության կարևորագույն բաղադրիչ, մի բան, որը նախկին իշխանությունները եւ նախկիններն էլ բոլորները իրար հակադրում էին։ Մենք երբեք դրանք չենք հակադրել, ավելին մենք տեսնում ենք մեր անվտանգության ապահովման գործում ժողովրդավարությունը շատ կարևոր կոմպոնենտ, եւ ժողովրդավարացան կայացումը Հայաստանի Հանրապետությունում դա կարելի ասել մեր գերնպատակն է, հա, որպեսզի ժողովրդավարական ինստիտուտները կանան եւ երբ որ ժամանակը լինի, ընտրություններ լինի եւ ընտրությունների միջոցով ինչ որ մի պայեր մենք էլ հեռանանք, մենք համոզված լինենք, որ այնպիսի ինստիտուտներ են ստեղծել, որ եթե մենք չենք վերադառնում։ Այ դա շատ կարևոր, շատ գնահատեցի հատկապես այդ վերջին բանը, որ ասում եք ընտրությունների ճանապարհով հեռանալ։ Իմ համար Հայաստանում ժողովրդավարության ցուցիչներից, գլխավոր ցուցիչներից մեկը նա կլինի, թե ինչպես կհեռանա այս իշխանությունը, որտեղ դա է գլինելու գլխավոր թեստը Հայաստանի համար։ Մենք մի քանի թեստ անցել ենք, կարծում եմ հենց հեղափոխության թեստը, այնուհետև Երևանի քաղաքապետի ընտրությունը, այնուհետև դեկտեմբերի 9-ի ընտրությունը, սրանք թեստեր են, որոնք ժողովրդավարության կայացման համար ամեն մեկը մի քայլ են, եւ ընթացիկ ամենօրյա մեր աշխատանքը, մեր մոտեցումները հենց դրա շուրջ են կառուցվում, որ մենք կառուցենք այնպիսի երկիր, որտեղ ժողովրդավարությունը այլ ընտրանք չունի։ Շնորհակալություն, եթե ասելիք չունեք, ավարտենք այս տարին, որտեղ սա արդեն մի քանի օր է մնացել նոր 2019 թվականին։ Կուզեի շնորհավորական ուղեր ցեղել, առաջին հերթին կուզենայի բանակին եւ սահմանին կանգնած զինվորներին, սպաներին եւ գեներալներին, ովքեր պաշտպանում են մեր սահմանների, նրանց տոնը շնորհավորել։ Կուզենայի շնորհավորել ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության սպաների, զինվորների եւ նրանց ընտանիքների նոր տարին։ Ինչպես նաև շնորհավորեմ հայ ժողովրդին գալիք նոր տարին, որպեսզի նոր հաջողություններ ունեն։ Ես կարծում եմ, որ 2018 թվականը հայ ժողովրդի համար շատ բեկումնային տարի էր, այն հեղափոխությունը, որը հայ ժողովրդի հետ մենք բոլորով իրականացրել ենք, ահագի մեծ էներգիա եւ եռանդ են տվել, որպեսզի մոտակա տարիները մենք այդ էներգիան օգտագործենք մեր երկրի զարգացման եւ անվտանգության ապահովման համար։ Եվ ես միշտ համոզված եմ եղել, որ եթե մենք վստահում ենք ժողովրդի հավաքական գիտելիքին եւ իմաստությանը, ապա մենք միշտ հաջողություն ենք ունենում։ Ես ուզում եմ, որ 2019-ին մեր ժողովրդի հավաքական իմաստությունը շատ տեղերում դրսևորվի եւ մենք նոր հաջողություններ ունենանք, եւ 2018-ը իհարկե մեծ բեկումնային էր, բայց դրանից ավելի մեծ նպատակներ ու երազներ մեր առջև պետքա դնենք ու դրանց հասնենք։ Հուսանք, որ դրանք իրականություն կդառնան։ Արմեն Գրիգորյան, անվտանգության խորհրդի քարտուղար, իսկ դուք շարունակեք հետևել Civilnet-ին։